Միավարակի կանխարգելման ուղղված միջոցառումների շարքում կարևոր նշանակություն ունեն միավի վերաբերյալ հետազոտությունն ու միավարակի հարցերով խորհրդատվությունը։ Միավարակի վերաբերյալ հետազոտության և խորհրդատվության տրամադրումը հնարավորություն է տալիս վաղ հայտնաբերել միավարակով պացիենտներին և արդյունավետ կազմակերպել նրանց բուժումն ու վարումը, այցելուներին տրամադրել միավ-ձիայի վերաբերյալ հավաստի տեղեկություններ, կանխարգելել միավարակի տարածումը։ Միավարակի վերաբերյալ հետազոտության խորհրդատվությունը հետապնդում է մի շարք խնդիրներ։ Միավարակի վերաբերյալ նախ- և հետտեստային խորհրդատվության անցկացում, միավի վերաբերյալ հավաստի ճշգրիտ տեղեկությունների տրամադրում, միավարակի կանխարգելման նպատակով անվտանգ վարքագծի ուսուցանում, միավարակի վերաբերյալ հետազոտության անցկացում, այցելուներին հոգեբանական աջակցության տրամադրում։ Միավարակի վերաբերյալ հետազոտությունն ու խորհրդատվությունը տրամադրվում է առաջնորդվելով Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից առաջարկված ղեկավարվող սկզբունքներով, որոնք են համաձայնությունը, ինչը նշանակում է, որ հետազոտվողն անցնում է միավի վերաբերյալ հետազոտություն և խորհրդատվություն տեղեկացված համաձայնության հիման վրա, ընդ որում բավարար է հետազոտվողի բանավոր համաձայնությունը։ Հաջորդը գաղտնիությունը, ինչը ենթադրում է, որ հետազոտվողն անցնում է միավի վերաբերյալ հետազոտություն և խորհրդատվություն գաղտնիության սկզբունքի պահպանմամբ։ Խորհրդատվություն, այսինքն հետազոտվողին տրամադրվում է նախ- և հետտեստային խորհրդատվություն, հետազոտության արդյունքների հավաստիություն, ինչը ենթադրում է, որ հետազոտությունն իրականացնողները տրամադրում են բարձրորակ ծառայություններ և ունեն որակի հսկողությամբ ներդրված մեխանիզմներ, և ի վերջո կանխարգելման, բուժման և խնամքի ծառայություններում ներգրավում, ինչը նշանակում է, որ հետազոտվողն ուղղորդվում է ընդգրկվելու համապատասխան ծառայություններում, կախված միավի նկատմամբ իր կարգավիճակից։ Խորհրդատվություն կարող են տրամադրել նրանք, ովքեր ունեն միավի վերաբերյալ խորհրդատվություն անցկացնելու որոշակի հմտություններ։ Դրանք կարող են լինել բուժաշխատողները, հոգեբանները, սոցիալական աշխատողները, հոգևորականները, միավով ապրող մարդիկ։ Խորհրդատվությունը կարող է լինել ինչպես անհատական, այնպես էլ խմբային կամ առանձին զույգերի համար, նաև երեխաների համար և միավով ապրող ընտանիքի անդամների համար։ Միավարակի վերաբերյալ հետազոտություն և խորհրդատվությունը 3 հաջորդական փուլերից բաղկացած գործընթաց է։ Այդ փուլերն են նախատեստային խորհրդատվություն, միավի վերաբերյալ հետազոտություն և հետտեստային խորհրդատվություն։ Միավարակի վերաբերյալ հետազոտություն և խորհրդատվությունը կարող է լինել բուժաշխատողի կամ ծառայություն տրամադրողի նախաձեռնությամբ, այցելուի նախաձեռնությամբ և պարտադիր։ Բուժաշխատողների նախաձեռնությամբ իրականացվող միավարակի վերաբերյալ խորհրդատվությունն ու հետազոտությունը ստանդարտ ընթացակարգով միավարակի վերաբերյալ հետազոտություն և խորհրդատվություն է, որն առաջարկում է բուժաշխատողը բժշկական կազմակերպություն դիմաց այցելուին ընթացիկ կարգով։ Անհրաժեշտ է միավարակի վերաբերյալ հետազոտություն և խորհրդատվություն առաջարկել կլինիկական ցուցումներ ունեցողներին, բնակչության առավել վտանգի ենթարկվող խմբերի ներկայացուցիչներին և նրանց զուգընկերներին, դրանք են թմրամիջոցների ներերակային օգտագործողներ, կոմերցիոն սեռական ծառայություն տրամադրող կանայք, տղամարդու հետ սեռական կապեր ունեցող տղամարդիկ, քրեակատարողական հիմնարկներում գտնվողներ և միգրանտներ։ Բոլոր հղիներին, տուբերկուլյոզով կամ տուբերկուլյոզի կասկածով պացիենտներին, սեռավարակներ ունեցող պացիենտներին և միավարակով պացիենտների զուգընկերներին։ Այցելուի նախաձեռնությամբ միավարակի վերաբերյալ խորհրդատվության և հետազոտության էությունն այն է, որ մարդը կամավոր, սեփական նախաձեռնությամբ, գնահատելով իր վարակվածության վտանգը, դիմում է միավարակի վերաբերյալ հետազոտություն և խորհրդատվություն տրամադրող կազմակերպություններ։ Միավի վերաբերյալ հետազոտությունը ըստ այցելուի ցանկությամբ կարող է լինել նաև անանուն։ Համաձայն մարդու իմունային անբարոյության վիրուսից առաջացած հիվանդության կանխարգելման մասին Հայաստանի օրենքի, միավարակի վերաբերյալ պարտադիր խորհրդատվության և հետազոտության են ենթարկվում հետևյալ խմբերի ներկայացուցիչները՝ արյան կենսաբանական հեղուկների, հյուսվածքների և օրգանների դոնորները և միավարակ ունեցող մայրերից ծնված երեխաները։ Միավի վերաբերյալ հետազոտության պարբերականությունը կախված է այցելուի վարակման վտանգի ենթարկվելու աստիճանից։ Կրկնակի հետազոտություն առնվազն 12 ամիսում մեկ անգամ ցուցված է առավել վտանգի ենթարկվող խմբի ներկայացուցիչներին, ինչպես նաև միավարակող պացիենտների զուգընկերներին։ Միավի վերաբերյալ կրկնակի հետազոտություն պետք է անցնեն միավի նկատմամբ բացասական կանայք յուրաքանչյուր հղիության ժամանակ, իսկ հղիության ընթացքում միավի վերաբերյալ կրկնակի
հետազոտություն պետք է անցնեն առավել վտանգի ենթարկվող խմբերի ներկայացուցիչ հանդիսացող հղիները, առավել վտանգի ենթարկվող խմբերին պատկանող զուգընկեր ունեցող հղիները, ինչպես նաև այն հղիները, որոնց զուգընկերներն ունեն միավ վարակ։ Նախակոնտակտային կանխարգելում ստացողներին պետք է առաջարկել անցնել կրկնայք հետազոտություն յուրաքանչյուր 3 ամիսը մեկ, իսկ հետկոնտակտային կանխարգելում ստացողներին միավի հետ հնարավոր է շփումից 4-6 շաբաթ և 3 ամիս հետո։